Ես ձեզ կողմ եմ քվեարկելու, որովհետև ձեր ոսկեղենիկ, գեղեցիկ հայերենը. Իշխանական պատգամավորը կողմ է քվեարկելու մարդու իրավունքների պաշտպանի իրենց թեկնածուին, նախ եւ առաջ նրա ոսկեղենիկ հայերենի համար. Շնորհակալություն. Ու հետո միայն իրավաբանական գիտելիքների. Երկրորդի իրավունքի վերաբերյալ ձեր գիտելիքները ես վստահ եմ, որ դուք կծառայեցնեք Հայաստանի Հանրապետության քաղաքացու շահերի պաշտպանությանը։ Իրավունքի վերաբերյալ գիտելիք ՄԻՊ թեկնածու արդարադատության նախկին նախարարը ստացել է Հյուսիսային համալսարանում ուսանելու 2 տարիների ընթացքում, ու չնայած Արաբագետի մագիստրոսի կոչում ունի Գրիգորյանը, հայկական Վիկիպեդիան նրան ներկայացնում է որպես հայ իրավաբան։ Մարդու իրավունքների պաշտպանի համար առանցքային է նաև հենց իրավական, իրավաբանական գիտելիքների դրա արեստավարժության առկայությունը։ Մարդու իրավունքների պաշտպանի թեկնածուին չի ներկայացվում իրավաբանական կրթության պահանջ։ Պարտադիր պայման չէ, որ մարդու իրավունքների պաշտպանն ունենա իրավաբանական կրթություն, ասում է օմբուդսմենի թեկնածուն։ Ընդդիմադիրները հանրությանը անհայտ թեկնածուին հիշեցնում են. Սահմանադրությունը ՄԻՊ դառնալու մեկ պահանջ է սահմանում՝ հանրության շրջանում ունենալ բարձր հեղինակություն։ Ձեզ պետք է ասեմ, որ առնվազն մասնագիտական հարույթը ձեզ չի ճանաչում, դուք չեք վայելում հարգանք մասնագիտական հարույթի մոտ և ասեմ ավելին, չունեք նաև հեղինակություն։ Հայաստան խմբակցության պատգամավոր Աննա Գրիգորյանը նկատում է, որ ՄԻՊ թեկնածուն խուսափում է արձագանքել իշխանության որոշ ներկայացուցիչների այն հայտարարություններին, թե Հայաստանում կան ճանապարհներ, որոնք պատկանում են Ադրբեջանին։ Ավելորդ է ասել, որ պաշտպանի հաստատությունը կարևոր աշխատանք է կատարել այս ուղղությամբ եւ նաեւ այս ուղղությամբ նաեւ ոսկեղենիկ հայերենով նախադասություններ է արտասանում ՄԻՊ թեկնածուն։ Ընդդիմադիր պատգամավորը նկատում է, դեռևս ոչ մի պաշտոնով չկաշկանդված Գրիգորյանը արդեն սկսել է մանևրել կարևոր հարցերում։ Դուք որևէ հարցին հստակ պատասխան չեք հնչեցնում, ինչ թույլ է տալիս կարծելու, որ դուք ցավալիորեն, բայց դառնալու է քաղաքացիական պայմանագիր կուսակցության մարդու իրավունքների պաշտպան։ Հայաստանում քաղբանտարկյալներ կան, հարցնում են ապագա օմբուդսմենին։ Չկան, ասում է Քրիստինե Գրիգորյանը, որովհետև այդպես է ասում ԵԽԽՎ մոնիթորինգային հանձնաժողովը։ Կալանավորված գործընկերներ ունեցող ընդդիմադիրները խորհուրդ են տալիս բացել աչքերը։ Դուք էլ Հայաստանում եք ապրում։ Դուք էլ Հայաստանում ապրելով տեսնում եք, ինչ գործընթացներ են տեղի ունենում մեր շուրջը, այսինքն դուք փակ աչքերով չեք ուզում նկատել այդ ամենը, երբ մեր 3 գործընկերներ հաղթելով սահմանադրությունը եղել են կալանքի տակ, դուք դրան որևէ դիրքորոշում հայտնելու վճռականություն եւ կամք չեք ուզում ցուցաբերեք։ Մարդու իրավունքների ապագա պաշտպանի իրավունքները պաշտպանելու համար Ամբիոնին իշխանական պատգամավոր Վաղարշակ Հակոբյանն է մոտենում։ Ով եք դուք, որ գնահատեք մասնագիտական հանրույթի հարգանքը եւ հեղինակությունը եւ գնահատականները ընդհանրապես, ես ձեզ կոռեկտության կոչ եմ անում եւ խնդրում եմ այլևս նման բառամթերքով չխոսեք ազգային ժողովի ամբիոնից։ Հակոբյանը կարծես ավելի ինքնավստահ է դառնում, երբ մարդու իրավունքների պաշտպանի թեմայից սահուն անցնում է նախկիններ կախարդական թեմային։ Ասում եք 30 տարի բան եղել է, թերություններ են եղել, բայց ամեն դեպքում ինչ-որ մի աստիճանի հասել ենք։ Դուք թերություն համարում եք բան խրամատների կոնսերվաները։ Հայաստան խմբակցության պատգամավորը սահման ու խրամատ չտեսած Հակոբյանին հորդորում է սահմանից ու խրամատից չխոսել։ Դուք ծառայել եք։ Դուք ծառայել եք իսկապես։ Պարոն Հակոբյան, հարց եմ ուղում, ծառայել եք։ Չեք ծառայել, որտեղ դրա պատասխանը կամ այո է կամ ոչ։ Չեք ծառայել, չծառայեց լինելով գալիս եք այստեղ ասում եք խրամատները, այսինչ վիճակում են եղել եւ այլ։ Այսինքն պետք է հասկանալ, չէ՞։ Դրա համար ես չեմ խոսում։ Հիմա Արցախ հասնելու համար ես բազմաթիվ անգամներ ստիպված եմ լինում կանգնել, ցույց տալ ով եմ եւ նոր առաջանալ։ Սյունիք գնալուց ես ստիպված եմ այլ ճանապարհով անցնել։ Եկեք սրա մասին խոսենք։ Իսկ ոչ զգացողություն կա, որ հայրենիքի մասին ձեր պատկերացումներն էլ ըստ էության շատ ուրիշ են, համենայն դեպս շատ տարբերվող են իմ ունեցած պատկերացումներից։ Շիրազը գեղեցիկ բանաստեղծություններ ո՞րն էր, բաբո մեր հայրենիք, հիմա հարց ունեմ, կներեք ձեր անունը կկրճատեմ հանգի համար, ո՞րն է Վաղո քո հայրենիք։ Այն, որ չունի Արցախ Սյունիք, գուցե այսպես գրեր Շիրազը մեր օրերում։ Լիլիթ Խալաթյան, Վաչե Թոփուզյան, Հայլուր։